It's not a cry you can hear now. It's not somebody who's seen a light. It's cold and it's a broken hallelujah. X-Factor на Хагаці Арачин Етерешерджанин Маснакиц Ева Суджанин Неркецнелю Карикчка. На Файлец Вочме на Хагаці Езрефакчум. На Хагаці Авартицету Эль Шарунакец Еркельев Сехтагурцель. X-Factor на Хагаці Ерорт Етерешерджанин Еван Киркин Екеле. Сакай Найсанкам Неркецнума Ира Шакертугун. Ողջույն, բարև ձեզ։ Անուշ Հարությունյան, 21 տարեկան։ Իսկ իմ կողքինը դասատուն, կարելի է այդպես ասել, X-Factor-ի ֆինալիստ, առաջի X-Factor-ի ֆինալիստը, իսկ այսօր աշակերտուհին է բեմում։ Որտեղից եք ժամանել։ Հրազդանից։ Ավճիշտ Հրազդանի շրջանի Աղավնաձոր գյուղից։ Սիրում եք աղավնիներին։ Աղավնիներին։ Այո։ Դա մեր գյուղում աղավնին չկա ճիշտ։ Ծորնա։ Բա ինչ կա ձեր գյուղում։ Ամեն ինչ։ Օրինակ։ Ամեն ինչա ձոր պիտի դնեն առուն։ Ցոգոլ կա, ցոգոլ։ Անուշ, քանի տարի եք երգում, թե չեք երգում, դա պարզապես ձեր երազանքն է։ Երգում եմ ճիշտ ասած մի քանի անգամ, այսինքն տարվա մեջ, որ կարող ինչ-որ համերգների մասնակցեմ, մոտ 5 տարի, բայց երաժշտական կրթություն չունեմ ընդհանրապես։ Իսկ ինչ համերգներ ենք դες հրավիրում, որ դուք մասնակցեք։ Միջբուհական, սլավոնական համասարանում եմ սովորում, հիմնական միջբուհական համերգների մրցույթների է։ Հաղթել եք որևիցե մրցույթում միջբուհական։ Կարիքի հարցը տամ։ Բացի ձեզանից մասնակիցներ եղել են։ Հա։ Լավ, ինչ եք երկելու այսօր։ Это James I'd rather go blind. Ой, Джон. Գարկա, Ջոնի ջան։ Something told me it was Dasakos goa? Ayo. Hastat. Շնորհավորում եմ, ճիշտ էլ անում են, որովհետև հասկանում են, որ Անուշ, դուք ոչ թե անցնում եք հաջորդ փուլ, այլ թռնում եք հաջորդ փուլ։ Այո։ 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 Շնորհակալություն շատ։
լիարժեք այո։ Հա, բայց միակ այոն էր այսօրվա, որ իսկական այո։ Այո էր, իսկական այո։ Այս այո։ Ինչ խոսես դասատուի մասին։ Ինքը իմ կյանքն է։ Հաստատ հաջող։ Մեծ քորիկս է, տենց ինքի համար այս աշխարհում ամենակարևոր մարդկանցից մեկն է։ Իսկ ժյուրիի անդամները։ Ժյուրի անդամներին շատ-շատ շնորհակալ եմ, ուղղակի նա մանթո է ճիշտ ասած, որովհետև մենակ այո ասեցին, մի պատճառեցին ավելի։ Չորսատ այո ասեցին, բայց ոչ մի ուրիշ բան չասեցին, նեց նեղված է, մի քոն չասեցին լավ էր, վատ էր, մենակ ասեցին այո։